Որևէ բան, ես ոչ բանում անում, մորանում եմ, ես ասել եմ, այն ինչ որ ասել եմ, իմ հարցազրույցը դրված է կայքում, դիտվել է, ինչքան ես հասկանում եմ, 50,000-ից ավել դիտումներ, լայքեր հազարներով, այսինքն դա էլ է վերաբերմունք, եւ հակառակ կողմը տեսնում եմ շատ այնպես ոչ ոսկե եղնիկ հայրենով, միայն հայհոյանքներ են որում հիմնականում ֆեյքերի կողմից տրված։ Եթե Արփինե Հովանեսյանի հայտարած ռեսուրսը դա է, ես իրենց պարզապես ցավացում եմ։ Ուրիշ։ Պարոն Քոչյան, այսինքն ասացիք, որ ներողություն չեք պատրաստում։ Ինչին։ Չեք համարում, որ դա վիրավորանքի է, այնուամենայնիվ։ Ես, եթե դուք համարում եք վիրավորանքին եք դուք ես վիրավորանքի էլեմենտը չեմ տեսնում։ Նույնիսկ ես չեմ տեսնում, որ այդ վիրավորանքը արտահայտել է Արփինե Հովանեսյանը կամ իր ընտանիքի որևէ անդամ։ Վիրավորանքը զգացել են, չգիտեմ, իմ նախանշած մարդիկ եւ չգիտեմ, բաներում պատտեցնող, հա, այդպես համակարգը սոցիալական ցանցում։ Հիմա եթե հայտնի կամ անհայտ, հա, հասկացությունը վիրավորել են ինչ-որ մեկին, նորից եմ ասում, ես պատրաստ եմ այդ հարցը քննարկեմ Տիկին Հովանեսյանի հայրիկի հետ, եթե այդտեղ վիրավորական որևէ բան կա, պատրաստ եմ հենց հիմա։ Պարոն Քոչյան, խնդիրը դրանում չէ, որ վիրավորել են միայն, նաև շարունակում են, որ նրա անձնական թիմիթ է ներխուժել, խոսելով իր ընտանիքի անդամներին։ Ես լրագրողի հարցին եմ պատասխան ընդամենը։ Լրագրողը հարցնում է, Տիկին Հովանեսյանը ձեր մասին sense բան ասել։ Ասեմ, լավ արե Տիկին Հովանեսյանը, գենդերային հավասարություն, հա։ Էս ի՞նչ եք ասում։ Տիկին Հովանեսյանը առաջերտին քաղաքական գործիչ է։ Տիկին Հովանեսյանը սովորական կին չի։ Ինքը հարաբերական ուսուցչության երկրորդ համարն է։ Տիկին Հովանեսյանը կրում է պատասխանություն նաև իր քաղաքական հայտարարությունների համար։ Ես ընդհանրապես պատասխանել եմ։ Եթե դուք ուզում եք, որ Տիկին Հովանեսյանը ինչ ասի, նախկինում էլ ասում էր, ու մարսել է, ոչ մեկի չի պատասխանել։ Հիմա պարզապես ես ասում եմ, ես այն մարդը չեմ, որ որպես օրինակ Տիկին Հովանեսյանը ասի, ընդ որում օթից։ Ես էլ ասում եմ, Տիկին Հովանեսյան, փաստերով խոսի, դու եղել ես արդարադատության նախարար, ես ի՞նչ խոսակցություն եմ։ Փաստեր։ Եթե գիտես, որ Անդրանիկ Քոչյանի ինչ-որ բան արել, փաստերը եւ ուղարկի համապատասխան մարմիններին։ Եթե չի արել, նշանակում է դու պետք է պատասխանը պատրաստել ստանաս։ Քաղաքականությունը դա է։ Քաղաքական գործիչը պետք է պատրաստ լինի իր ասացի համար, թե հարվածներ ստանա, թե հարվածներ ընդունի։ Այդպես է։ Ես ասել եմ, ընդամենը, որ կարող է ինքը որպես օրինակ հայտարարման հետ կապված հարցնի իր ընտանիքի անդամներին, նրանք ինչ որ բան որպես օրինակ 91-ից մինչև 98 թիվը հայտարարել են թե չէ, ինձ որպես օրինակ օգտագործելուց առաջ ինքը շատ լավ օրինակ կարող էր ունենալ։ Այդտեղ ինչի՞ Քոչյան Անդրանիկ, Հովհանես Իգիթյան, Գագիկ Ջանգիրյան, քաղաքական գործիչի ծնողները քաղաքական սուբյեկտ չեն, որպեսզի նա օրինակ բերի ծնողների, դուք որպես իշխանության ներկայացուցիչ այդ իսկ պատճառով հավանաբար ձեզ է օրինակ։ Դուք ձեր հարցից գոհ եք։ Քեզ դու գոհ ես արդյոք։ Կարո՞ղ եմ բաննա։ Մատ ներկայացեք, գոնե հասկանամ։ Շատ լավ։ Անժելա Թոմասյանի կայքն է դա, բաննա։ Ոչ։ Դե՞ս։ Բայց ես հարց տվեցի։ Ես հարցին արդեն պատասխանել եմ, ուրիշ։ Տարբեր գիծը չեք անցել այնու։ Ես կարծում եմ, որ ոչ։ Եթե անցնեմ, ես այդքան տակտ ունեմ։ Այսքան ժամանակ դուք նկատել եք, ես որևէ բան առանց որևէ փաստի խոսեմ։ Եվ ակնկալում եմ նաև Տիկին Հովանեսյանից եւ իր թիմի անդամներից նաև բոլոր անդասիրա գրառումները, թող հիմա կանգնացնեն։ Այդ լեքսիկոնին ես էլ եմ տիրապետում, մի մոռացեք, որ ես պատերազմ անցած եմ նաև։ Պարոն Քոչյան, ձեր դուք հարցը տվել եք, ես հիմա։ Պարոն Քոչյան, այնուամենայնիվ, տեսեք, ներողություն խնդրելը դա ոչ ստորացուցիչ, նվաստացուցիչ բան չի, չէ՞։ Ես ավարտումով տարբեր։ Ուրեմն ես ներողություն, եթե բանը տեսնեի, անպայման չկասկածեք ներողությունը կլինի, բայց ես ակնկալում եմ, որ վիրավորված Տիկին Հովանեսյանը ինչ որ ձև ինքը փորձի կամ քննարկի, թե ինչի էսպես առաջացավ, իմ որ ծեր փոխարեն խոսեն այլ մարդիկ, որոնք ավելի շատ նեղված են, եւ ես պատրաստ եմ, եթե իր ընտանիքի որևէ անդամ, հատկապես իր հայրը, եթե որ հավաքարար դարձա, որ վաղուց մահացած է Արփինե Հովանեսյանի հայրը, բայց որտեղից իմանալ։ Այ մայս իմացա։ Պարզորեն, բայց ես մինչև ձեր լուրը հաղորդելը իմ ցանկությունը առաջարկել էի։ Ես օրինակ չգիտեմ, օրինակ մահացել է, ինչի՞ է, չեմ ուզում մտնեմ այդտեղ։ Հասկանու՞մ ես։ Պարոն Քոչյան,
բայց ես մինչև ձեր լուրը հաղորդել է, նոր ձեզ որ հաղորդեցին, բա ես էլ հիմա տեսակ մինչև ձեր իմանալը, պատրաստակամ է Տիկին Հովանեսյանի հայրիկի հետ քննարկել ես ասում եմ, այսինքն հայրիկի ընդհանրապես թեմա գոյություն չունի, այսինքն ունեցվածքի հետ եթե որպես օրինակ Տիկին Հովանեսյանը պետք է բերի, ինքը շատ անհաջող օրինակ է վերցրել, ընդ որում օրինակը շատ մտածված է, իսկ նախքին նման Պաշտոնյան վերցնել չփաստարկված օրինակն էլ պարզապես անթույլատրելի է, դրանով էլ նաև պայմանված որ նախքինում ինչ ուզել արել են եւ որը բանի համար պատասխան չեն տվել, ես պարզապես խորհուրդ եմ տալիս ամեն ինչ ցանկացած քաղաքական գործիչ իհարկե անձնական տիրույթ մտնելը ցանկալի բան չի, ոչ մեկի համար պետք չի մտնել անձնական տիրույթ, քաղաքական եթե ասելիք ունի թող ասի քաղաքական տեքստերով և փաստացի օգտագործվելիք նյութերով։